Պարոն Արշակյան, ասում եք ստվեր եք գցում, ստվեր չենք եք գցում, կոնկրետ ստե 100 անգամ ասել ենք, նույն ճանապարհի հետ կապված, այդ մաքրման, ձնամաքրման աշխատանքների, քանի անգամ ասել եք հարցադրում եղել, ձեր, ուրեմն, կառավարության նաև բերած սկզբունքների համաձայն, օրինակ այդ տեխնիկան, որ սպասարկում այդ ճանապարհները, պետք է 70-80-ական թվականների չլինի ամենալավագույն դեպքում, այդ զլերն են և մի քանի հոգել այդ զլերի վրա բան են, աղ են, այս ու այն կողմ շախտալի։ Որ տեսել ենք, հիմա էլ էսա գալիս է ձմեռվա այդ սեզոնը, չասենք, այդ նորմալ է, կարող է այդ կազմակերպությունը տուգանվում է, ենթադրենք մի միլիոն դրամ, իրան ձեռա տալի, որ մի միլիոն դրամ տուգանվի, 10 միլիոն օգուտ անի։ Փոխանակ ձեզ դա հետաքրքրի, ասեք ոնց անենք այդ ճանապարհները, այդ բյուջեից փոխպոկելու, փակենք այդ ճանապարհները, այդ կոռուպցիոն ռիսկերը վերացնենք, ուրիշ բաներ եք խոսում ստեղ։ Կամ ճանապարհը սկսելա սարքելը 2 կիլոմետր գնացելա Գանձաքարի հատվածը, 2-3 կիլոմետր գնացելա, քանդվելա, ընդեց տեղ չի ասել, էլա մի 10 կիլոմետր ունի սարքելու, 20 կիլոմետր ունի սարքելու, բայց այդ սկսածն արդեն քանդվում է։ Հիմա եթե այդ պրոբլեմները կա, այդ խնդիրները կա, պետք է այդ խնդիրների մասին խոսանք, այո, ռիսկեր կան, ճանապարհային դեպարտամենտը, ես պատասխանատու կերպով ասում եմ, նաև դրա հետ, եթե չեմ սխալում, կառավարությունում էլ են համաձայն եղել, եթե չեմ սխալվում դրանում, եւ այդ փողերը, որ լափում են, ուտում են, պետք է չլինի դա, իսկ պար պետք է բացակայվի, որ թվին ա եղել, ձեր իշխանության ժամանակ ա եղել, դրանից առաջ ա եղել, ինձ ի՞նչ հետաքրքիր ա, ինձ ընդհանրապես հետաքրքիր չի, կամ ով այդ ճանապարհ սարքողը, նախկինա, ներկայա, հերիք ասֆալտին են նախկինու ներկայացիք։ Միջի գայնացեք, պարոն Դանելյան, անցնենք